Հազար 850-ական էին։ Ջավախքի հայաբնակ կարծախ գյուղը ցանը տարիներ էր ապրում։ Գարիքն ու չքավորությունը կրնկակոխ հետապնդում էին գյուղացիներին, ու սովի երախը չընկնելու համար նրանք օրնի բուն չարչարվում էին, կռիվ տալիս բնության դեմ, որ իրենց բնորանի քարքարոտ ու լերքողերից մի քիչ հաց կամեն։ Դաժանակիր աշխատանքը այնքան ցանր էր ու անտանելի, որ տղամարդկանցից շատերը չէին դիմանում, թողնում էին հարազատ կողմերն ու բռնում պանդխտության ճամփան։ Սակայն բոլորին չէր բախտը ժպտում օտարության մեջ, ոմանք նրանցից տուն էին դառնում դատարկ, բայց դա էլ մեծ բարեբախտություն էր, քանզի ուրիշներից էլ հաճախ տարիներով և ոչ մի խաբրիկ չէր հասնում կարոտի ծայրվող տնեցիներին, և հետո միայն ընտանիքում լուր էին ստանում, թե իրենց ամուսինը, հայրն ու զավակը, իրենց տանսյունը, հիվանդությունից կամ ինչ-ինչ դժբախտ պատահարից հոգին ավանդել է այս ինչ ժամանակ ու այն ինչ կողմերում։ Վիշտ, սով ու որբություն էր այդուհետ սպասվում դժբախտներին։ Այդպես եղավ նաև կարծախցի Բենկոյեն Ստեփանի ընտանիքի հետ, երբ ինքը մեռավ պանդխտության մեջ։ Նրա եղբայրը Մարտիրոսը բարեկեցաբար իր տուն տարավ որբացած 4 եղբորորդիներին, որոնցից կրտսերը, Սերով Բեն, հազիվ 8 տարեկան էր։ Կյանքը դժվար էր, ու Մարտիրոսը վճռեց մեկ բերան պակաս կերակրելու համար եղբոր այրուն քնության տալ ուրիշին, իսկ երեխաներին պահել իր մոտ ու աստիճանաբար ոտքի կանգնեցնել նրանց։ Գուցե Մարտիրոսն այդպիսով բարություն արեց մանչուկներին, բայց մորից զրկվելը նրանք շատ ծանր տարան, իսկ Մարտիրոսի չարասիրտ կինը փոխանակ գուրգուրելու որբերին անդադար ծեծում էր նրանց ու հալածում, մանավանդ շատ էր հասնում այդ ծեծուջարդից փոքրիկ Սերով Բեին, հավերժ կիսաքաղց ու հյուծված այդ տղային, ում աչքերն ասես լցված էին տառապանքով ու ծով թախիցով։ «Չի ապրի», փսփսում էին իրար ականջի համագյուղացիները, «նվազ երեխա է, հիվանդով, սիրտն էլ կոտրված»։ Այդ չարագույժ կանխազգացումների համար գյուղացիները մեղք չունեին, ժամանակներն էին այդպիսին, սովն ու հիվանդություններն իրեն զենք առած։ Մահը հնձում էր այն տարիներին գյուղերում, հաշվի չառնելով սեռու տարիք, ուր մնաց թե խնայեր քաղցած որդերին։ Եվ սակայն Սերով Բեն ապրեց, սովն ու տարապանքները, ցավն ու թախիցը չսպանեցին նրան, այլ ընդհակառակը, նախախնամությունն ասեսանց կացրեց նրա կյանքն այդ ու հետագա փորձությունների միջով, որպեսզի կոփի հոգին ու միտքը, որպեսզի ճակատագրով իրեն իբերու ստրված շնորն ամրացնի կյանքի խորունկ իմացությամբ ու իմաստնությամբ, որպեսզի հավերժ հուշի նրան մարդկային տառապանքների մասին ու նրա ամոքող քանքարին ճանապարհ բացի դեպի մարդկանց կոտրված սրտերը։ Ոչ ոք կարծախում չէր կարող ենթադրել, որ փոքրիկ հորդարած որբուկը Սերով Բեն կապրի աննման մի կյանք, կապրի ու կապրեցնի ուրիշներին, հազարավորներին, սերունդներին, բոլոր նրանց, ում սպեղանին էր լինելու նրա երգը, ուզարատ ու հոգեթով, բսեմ ու բարձր, պարզ ու միևնույն ժամանակ հանճարեղ։ Լսելով այն, մարդիկ մեծ թե փոքր, կին թե տղամարդ, պանդուխտ թե հողագործ, ռամիկ թե ազնվական, հիացումից արցունքոտ աչքերով և թեթևացած սրտով բացականչելու էին «Օրհնվի անունը դու հիշատակդ, Ջիվանի»։ Հաճախ շատ շատերին թվում է, որ այս միտքը, որ արտահայտել է այս մեծ բանաստեղծը, գրողը, ինքն էլ կարող էր այդպես անել, որովհետև նա շատ պարզ է գրել, բոլորին հասկանալի, ամենահասարակ մարդուն անգամ հասկանալի լեզվով, սակայն այդ վիճակված է միայն հանճարներին։ Այս առումով իհարկե Ջիվանին այս հանճարների ցանկում է, որը խոսում է ժողովրդին ամենահանրամատչելի լեզվով, ամենահասանելի լեզվով և նրան փոխանցում իր հոգու տվայտանքները, որոնք կերտվում են իր ժողովրդի դառն ճակատագրի գոյությունը ապրելու ճանապարհին։ Անգնահատելի է Ջիվանու մեծությունը
Եվ կարծում եմ, թե նա ճիշտ այդպես էլ մեր ուսումնասիրողների կողմից գնահատված է, թեև յուրաքանչյուր սերունդ դիվանու մեծությունը կգնահատի եւ նրա խաղերի, երկերի մեջ կգտնի, նրա երաշխության մեջ կգտնի նորանոր շերտեր բացահայտելու համար ահա նրա մեծությունը։ Անչարեխ Սայատնովայից հետո հայ աշուգական արվեստը չի ճանաչում ավելի մեծանուն, քան Սերով Բ. Ստեփանի Լևոնյանը, նույն ինքը Ջիվանին։ Նա դարձավ հնամենի այդ արվեստի ամենաերևելի ներկայացուցիչը, հայկական աշուգական նոր դպրոցի հիմնադիրն ու մինչև օրս չգերազանցված ռահվիրան։ Ասել, թե Ջիվանին նորարարություն բերեց հայկական գուսանական երկարվեստ, նշանակում է գրեթե ոչինչ չասել։ Մինչդեռ հենց Ջիվանին վաստակեց աշուղական երգի համար դասական արվեստ կոչվելու իրավունքը։ Բավական է նշել, որ նրա երգերից ու հորինած եղանակներից մեծապես օգտվեցին իրենց ստեղծագործություններում Կոմիտասը, Եղմալյանը, Կարամուրզան ու Բրուտյանը, իսկ ռուս գրականության ամենաականավոր դեմքերը, որոնց թվում Մաքսիմ Գորկին, Նիկողայոս Մարը, Վալերի Բրյուսևն ու Ալեքսանդր Բլոկը, Ջիվանուն ճանաչեցին որպես իր ժամանակի մեծագույն բանաստեղծներից ու մտածողներից մեկը։ Իր մահից հետո Ջիվանին թարգմանվել է եվրոպական ու արևելյան լեզուներով։ Բազմիցս տպագրվել է, և նրա արվեստի լայն հրապարակայնացման գործընթացը չի դադարում մինչև օրս։ Ես այսօր շատ հպարտ եմ, որ կարողացա կողմնորոշվել և զբաղվել Ջիվանու ժառանգությամբ, և ինձ համար պարզաբանեցի, իսկ հետագայում անշուշտ մեզ բոլորիս համար, որ Ջիվանու ժառանգության մոտավորապես 1/3-ը տակավին անտիպ է։ Եվ ընդամենը վերջերս մենք կարողացանք այդ անտիպ երգերը ամփոփել այս ժողովածուի մեջ, որը անկեղծորեն համարում եմ իմ կյանքի գիրքը, որովհետև սրանից ավելի լուրջ աշխատանք չեմ պատկերացնում, թեպետ անելիքներ դեռ շատ ունեմ, բայց Ջիվանին իմ պաշտամունքն է, և ես կարողացա նրան մատուցել իմ համեստ ծառայությունը հայ ժողովրդի ստեղանին դնելով Ջիվանու այս պատկառելի հատորը, Ջիվանի անհայտ երգեր, որի մեջ համփոփված են 400-ից ավելի շուրջ 450 անհայտ երգեր և պատարիքներ։ Խելքի աշացեք, ձախորդ օրերը, բաղախ գյուրի մոտ, հայրենիքի ջուրը, ծիրանիցար, Ջիվանու ստեղծած աննման երգերը, մինչև օրս ապրում են հայության մեջ ու շարունակում են թողել իրենց քնքուշ մեղեդայնությամբ, խոսքերի հուզականությամբ և խորիմացությամբ։ Որտեղից այդ ամենը գեղչուկ ինքնուս վանաստեղծի ու երգահանի արվեստում, մի մարդու, ով իր ծխական դպրոցում ուսանելուց բացի չեր ստացել այլ կրթություն, և սակայն տիրապետում էր հայրենին այնպես, ինչպես միայն եզակիրներն իր ժամանակակիցներից։ Նա գերազանց գիտեր մի շարք արևելյան լեզուներ, տիրապետում էր գրաբարին, սերտել էր հայոց պատմագրությունը, հունական ու հայկական դիցաբանությունը, հռոմեական անտիկ շրջանի գրական կոթողները, նաև հայկական ու արևելյան ժողովրդական երկարվեստն ու նույնիսկ որոշ չափով եվրոպական դասական երաժշտությունը։ Այս ամենը վկայում է այն մասին, որ Ջիվանին հիրավի ֆենոմեն էր, ունիկում հայ մշակույթի պատմության մեջ, նաև մինչև օրս չբացահայտված մեծագույն առեղծված, որի հայտնությունն ու գործը այնպիսի անջնջելի հետք էին թողել հայության կյանքում, որ ժողովուրդը պաճուճել էր մեծ աշուղի անձն ու ճակատագիրը առասպելներով։ Բախտի քվյաթուփից վիճակ եմ հանել, դուրս է եկել աղն ու հառաչանքը ինձ։ Ջիվանին ծանր ճակատագիր էր ունեցել, նա ծնվել էր 1846 թվականին Գարցախում, հողագործ Բենկոեն Ստեփանի ընտանիքում, նրա ավազանի անունն էր Սերով Բ., բայց հայրը իր կրծերին փաղաքշաբար Ջիվանի էր կանչում, հետագայում տուրք տալով հոր հիշատակին, աշուղը հենց այդ անունով էր ներկայանալու հանրությանը, հանելով միայն վերջին կտառը, այդպես էր գոյանալու հանրահայտ Ջիվանի ստեղծագործական կեղծանունը։ Հոր մահը
Կյանքի առաջին դաժանհարվածը եղավ մանկանը, սակայն նրան վիճակված էր որբին բաժին հասնող դառնությունների գավաթը ըմպել մինչև վերջ։ Օրեխպոր պահանջով մայրը թողեց Ռոբեին ու նրա եղբայրներին և ամուսնացավ հարևան գյուղից ինչ-որ մեկի հետ։ Գյուղում հիշում էին, թե ինչ լացուկոծով էին Բենկոենց երեխաները ճանապարհ դրել սիրելի մորը, և թե ինչպես էր հետո ամեն առավոտ փոքրիկ Սերովբեն դուրս վազում մոր գնացած ճանապարհի վրա ու ափը ճակատին դրած, ժամերով սպասում, թե գուցե մայրը կվերադառնա։ Հետագայում, որ փացած մանկան այդ ապրումները իրենց արտացոլանքն էին գտնելու ջիվանու հանրահայտ մայրիկ երգում, որը որդիական զգացմունքներն արտահայտող ամենաերևելի գործերից է ողջ հայ գրականության մեջ։ Ջիվանին է ծնվել էստեղ, մեծացել է, այժմ մահացել է, իրենք ունեցել են անասուններ, ընձել են, բերել են, երեխեն օգնել է հորողբորը, հորողբերներին լավի աշը, չնայած հողոպկինը քիչ եմ կովի տեղը, բայց հորողբերը ամեն անգամ պաշտպանել է, մինչև մեծացել է տեղին։ Ես տներում մեջ իրենք ապրել են, այդ նիեղ տներում մեջը, իսկ մենք ենք շինել, իսկ հնութին չէ, հնութինը այդ գոնն է, ջերգորը, մեգելիկը, իրենց ամված տեղը թնդրի տունը։ Ինչսի, մետ կան գիտիմ ես, այդոնց մասին, թե իրենք լավ մարդիկ են եղել, շնորքով հասակով մարդիկ են եղել, լավ մարդիկ են եղել, Բինգոյաններում մեջը անուն են ունեցել, ես այդ անունով այդ մարդկանց շատ իմ հարկը ու քերեսի է։ Օրեխպայր Մարտիրոսի կինը շատ չարասիրտ էր, և Ստեփանի զավակները չարան նրանից քնքշանք ու ջերմություն, ընդհակառակը նա ամեն օր առիթով ու անառիթ ծեծում էր որբերին, մանավանդ Սերովբեին։ Գլխին ստացած ծանր ու ցավոտ հարվածները պատճառ դարձան, որ ապագա աշուղը դեռ մանկուց ձեռք բերի տեսողության հետ կապված հիվանդություն։ Հայտնի է, որ ջիվանին թարապում էր կարճատեսությամբ։ Դաժան ու զրկանքներով լի մանկությունը ընդմիշտ իր կնիքը թողեց Սերովբեի հոգում։ Թախիցը, մելամաղձոտությունը երբեք չէին լքում նրան, և հետզհետե ավելի ու ավելի ուժգնանում էր նրա ձգտումը միայնության։ Նա չէր մասնակցում իր տարեկիցների խաղերին, խուսափում էր ընկերների հետ հավաքույտներից, փոխարենը ժամեր շարունակ շրջում էր գյուղի մոտակա բլուրներում ու դաշտերում ու երգում էր։ Երգը փոքրիկ Սերովբեի միակ սփոփանքն էր ու սիրելի զբաղմունքը։ Նա հիասքանչ ձայն ուներ և զարմանալի հիշողություն, անմիջապես վերարտադրում էր մեկ անգամ լսածը։ Ադես երեխեն փոքրուց որդ է մնացել, մայրը համուսնացել է Տադեշ գյուղում, ինքը մնացել է հորողբորը մոտ, հորողբերն է մեծացել, տվել է չոբան, չոբանը խոր գիտես հովիտ, որդերուն հովիտ, այստեղ են շատ կերտակից կուկա մի օր քնիկը, այդ նոր օր գյուղ մտնիկ, բլա ժամը երևի գիտեք ժամը սարկած այդտեղ, այդտեղ են այդտեղ քվում գալի, շատ կքնի, քիչ կքնի, մեկ է տեսնում ու բիզա մարդ կուկա, տղա ջան քսե ինչի ես քնի այստեղ, վեր կաց, քեզ շնորք եմ տվել, քսե պապ ինձ ինչ շնորք ես տվել, քսե ես քո գլխում մի կոծ բուիկ եմ լցել, կորեք, որ երթասկու հացդ վերջնական գրի։ Ջիվանու մանկության ընկեր Ավետիս Պողոսյանի վկայությամբ փոքրիկ Սերովբեն մի անգամ տախտակի մի կտոր և ձյու պոչից կտրած մի փունջ մազ բերեց խոզապին լճիապ, ուր մանուկները հորթեր էին արածեցնում, և ասաց, թե սազ է պատրաստելու, և մինչ երեխաները խաղում էին, նա մի տեղ առանձնացած սարքեց այդ սազ կոչեցյալը ու սկսեց նվագել ու երգել իր օրեխպորից լսած մի երգ։ «Ավաղ», ասում էր Ավետիս Պողոսյանը, «մենք ծիծաղում էինք ու չէինք ենթադրում, որ մեր դիմաց կանգնած է ապագա տաղանդավոր աշուխ ջիվանին»։ Շուտով պատանու ձիրքն ու սերնար երգը նկացեց հանրահետ աշուխ Սիային, ով ծնունդով կարծախցի էր։ Նա առաջարկեց Սերովբեին աշակերտել իրեն ու սովորել նվագել քյաման ու ջութակ, ինչպես նաև յուրացնել տաղաչափական ձևերը։ Սերովբեն մեծ ուրախությամբ արձագանքեց այդ առաջարկին և ուսման մեջ դրսևորեց այնպիսի ժրաջանություն ու ընդունակություններ, որ շատ շուտով նույնիսկ գերազանցեց իր ուսուցչին։ Օրերից մի օր ես Սիաուն հրավիրեն գայիքու, մսման աշուղներու,
Որտեղ հրավիրեն իք Գենդիրա գյուղը Ընդեղ հրավիրեն Այստեղան գուլակս է Չորքս է ես է գան վարբետ կուհետ Ես կակոդին այ Լավո դու ինձ իշտի գաս ընդեղ ես ամոթանքով դիտաս Լավքս է դու գնի ես կուհետևից ետ գուկան Թակուն թակուն կերծա հասնի ենդեղ Ճամփեն կործնեգը Ճամփեն ու կործնեգը հարցնելով բանով Կերտային դիղն ու արդեն հավաքվել էին աշուղները, երկի ընգը հերտո երտը հասել է աշուղ սիան։ Սիայքս է հերտը կեզի հասավ, չորքս է դու բիդի մե բանում հորիլ ես, այդ պադիվերին էր հալյոտին ինչ է կախած։ Սիս է գիդին բան կսիք, այդ կսի աշկերտս գիդի, կսի որ աշկերտ, աշուղ սիան գելի կերտային դիղն դերը կսի տխասի պիսիք, կսի ես է կուհետևիտ կուկայ։ Այդ սազը տվենքը երկ է, սազը կարնի աշուղսի այն ինչ, սազը կուտա աշուղսի այն, կսե ինձ միտա, դու թուրկի իքում աշուղ են, թուրկի աշուղ վերցնե, սազը նվիրեքը ես տվեք, կսե ար սազը սալալելի կեզի, որ կսե դու ետի ու հայլու ետի ունը, դու գիտսատ է, ինչ էր դրած կսե, միջին է վերին Այդ տեղին այդ հանելուկը հանեգը, սազը կուտան ես ուր, նոր են սազը ետ կուտան։ Սե չէ, ես շատ ներողութ եմ, ես էլ փոքր եմ, քո սազը չեմ կարա վերցնել։ Ես էդի գիմիկուշ աշուղի ճարմեն եմ քաշեին ուստիս, էդի բան չէ։ Հարազատ Կարծախում, որ պատանին կատարեց իր առաջին երգերը, բոլորը գիտեին արդեն, որ Բենկոյան Ստեփանի որդին բավականին շնորհալի աշուղ կարող է դառնալ։ Սակայն Կարծախը ընդամենը մի գյուղ էր, որում աշուղի համբավ ձեռք բերելը դեռ ոչինչ չէր նշանակում։ Այլ բան էր ճանաչելի դառնալ Կարծախից դուրս, ուրիշ գյուղերում և մանավանդ քաղաքներում։ Այդ մասին Սերովբեն կարող էր միայն երազել, քանզի չքավոր պատանու համար նման հեռանկարը թվում էր անիրականանալի, բայց եւ այնպես բախտը նրան ընձեռեց փոքրիկ մի հնարավորություն։ Օրերից մի օր իր հորեղբոր և մի քանի համագյուղացիների հետ Սերովբեն մեկնեց Ալեքպոլ, ներկայիս Գյումրի, բերքը վաճառելու։ Պատանու համար դա առաջին ճամփորդությունն էր իրենց գյուղից դուրս, այն էլ դեպի այնպիսի մի քաղաք, ուր ապրում և ստեղծագործում էին ժամանակի ամենահամբավավոր շատ աշուղներ՝ Ջամալին, Ֆիդային, Պայծառեն, Զահարին, Մահլուլը, Մավջիվանը, Էհրատին և շատ ուրիշներ։ Սերովբեն հորեղբորից գաղտնի իր հետ Ալեքպոլ տարավ իր ջութակը, Եվ երբ կարցախցիները հասան քաղաքի շուկա, նա ծլկեց Մարտիրոսի կողքից ու հարցուփորձ անելով գտավ Կարապետ և Հովանես Տալյանների հայտնի սրճարանը, ուր այն ժամանակ կազմակերպվում էին աշուղական մրցելույթներ։ «Ծով ես, որտեղից, երկել գիտես»՝ ծիծաղում էին սրճարանատերերը, Չերքեսկայով, մորթե բարձր գլխարկով ու տրեխներով զուգված 17 տարեկան տղայի երեսին։ Ի պատասխան այդ ծաղ ռուսանակին Սերովբեն չասաց եւ ոչ մի խոսք, այլ սկսեց երգել իր օրինաց գործերից մեկը։ Մի քանի ստեղծագործություն էլ կատարեց ուրիշ աշուղների երգացանկից։ Սրճարանի տերերն ու հաճախորդները մնացին շվարած։ Նման կատարումներ աշուղական արվեստի կենտրոն Ալեքպոլում դեռ ոչ ոք չէր լսել։ Եվ մինչ նրանք կուզեին իմանալ, թե ով էր այդ շնորհաշատ պատանին, տղան անհետացավ նույնքան անսպասելի, ինչպես եւ հայտնվեց սրճարանում։ Սերովբեն վերադարձավ Կարծախ, բայց նրա սիրտը կարծես մնացել էր Ալեքպոլում։ Տալյանների սրճարանում ունեցած շռնդալից հաջողությունը հուսադրող էր, բայց ինչպես հիմնավորվել քաղաքում, ում հովանավորությանը ապավինել գոնե սկզբնական շրջանում։ Այդ հարցի պատասխանը գտնվեց ինքնին։ Կարծախ եկավ երիտասարդ, բայց արդեն անվանի աշուղ Սազային Աղաջանը։ Սերովբեի երգը մի անգամ լսելուց հետո նա հիացավ ու առաջարկություն արեց սկսնակ աշուղին համատեղ շրջիկ համույթ կազմակերպել և ելույթներով հանդես գալ Անդրկովկասի տարբեր բնակավայրերում։ Հենց այդպես սկսվեց գերիտասար Սերովբեի արվեստի աղտարշավը հայության մեջ։ Շնորհաշատ աշուղի, ում այդուհետ բոլորը պիտի ճանաչեին Ջիվանի անունով։ Ջիվան, ազգիդ հավատարիմ ծառայ է, տեղը եկավ, մինչև կյանքը տնծայ է։
Ջիվանու այս խոսքերով կարելի է բնորոշել նրա բովանդակ ստեղծագործությունն ու կյանքը, որոնք նա հիրավի, անմնացորդ ընծայեց հայ ժողովրդին ու մշակույթին։ Աշուղն այն ժամանակներում սոսկ երկասաս չէր, ում գործն էր մարդկանց միայն զվարճություն ու հետաքրքիր ժամանց պարգևելը։ Աշուղ լինելը հարակելություն էր, կոչված քարոզելու և ամրագրելու հասարակության մեջ բարոյական նորմերը և խարազանելու, ձախկելու արատավոր երևույթները։ Ջիվանին պատվով ստանձնեց այդ առաքելությունը և իրան նման երկերում խտացնելով համամարդկային հազարամյա փորձով թրծված արժե համակարգը, աստվածաշնչյան ճշմարտություններն ու մեծ իմաստունների բարոյախոսությունը, հայ հանրությանը և առանձին անհատին դիմեց կյանքում արժանապատիվ ու բարոյական վարք որդեգրելու կոչով։ Աշուղական արվեստի գլխավոր թեման սերն է։ Աշուղ բառը ինքնին մեզ հուշում է այդ երևույթի, աշուղ երևույթի կրողի էությունը։ Աշուղ կնշանակի սիրահար։ Ուրեմն, եթե պատմական խոր անցյալում մեր գուսանները երգում էին թագավորների, զորավարների մասին, նրանց քաջագործությունների մասին և փարաբանում էին նրանց, ապա աշուղական արվեստը, որ հազար տարի նրանից հետո է եկել, սիրո արվեստը։ Այս ամենը ասելով ուզում եմ հավելել հետևյալը, որ Ջիվանին այո աշուղ էր և մեծ աշուղ, սակայն որքան էլ տարօրինակ է, Ջիվանու 1200 ստեղծագործությունների մեջ հազվագյուտ են սիրո թեմայով գրված երգերը։ Եվ եթե շատ ուշադիր լինենք և խորամուխ լինենք տողատակերին, կտեսնենք, որ սիրո արտահայտության այդ դրսևորման խոսքերի մեջ նորից հայրենիքն է և հարազատ ժողովուրդը։ Հալածողներին բարեսրտություն, հալածյալներին անչարություն, գորոզներին խոնարում, իշխանավորներին համեստություն, հանցավորներին ապաշխարանք։ Այս էր Ջիվանու տված պատգամն ու խրատը մարդկանց։ Նրա ողջ բարոյախրատական փիլիսոփայությունը խարսխված էր մարդասիրության գաղափարախոսության վրա։ Մարդը նրա համար գերագույն ու առանցքային արժեք էր, և մարդու անձի ու իրավունքների ոտնահարումը Ջիվանու աչքերում հավասարազոր էր բնության և կեցության բովանդակ համակարգի դեմ հանցանք գործելու։ Սերն ու կարեկցանքը մերձավորների նկատմամբ այդ նույն կեցության համակարգի պահպանման միակ գրավականն էր, այնքան անհրաժեշտ աշխարհի անսասան գոյության համար, որքան օդը, արևի ջերմությունը, լույսը։ Այս մտորումներն ու իմաստաշունչ եզրահանգումները Ջիվանին իր լսարանին էր մատուցում պատյանավորելով չքնաղ ու վեհաշունչ մեղեդիների մեջ, քաջ գիտակցելով, որ լսարանի միտքը նվաճելն ու նրան համոզմունք ներարկելը չունի ավելի հավաստի ճանապար, քան զգացմունքայնության և հոգու ամենանուրբ լարերին դիպչելը։ Եվ իրոք, իրենց ողջ էությունը գերում էր Ջիվանու մարդասիրության, բարոյականության քարոզը։ Իրավացի են նրանք, ովքեր ասում են, թե Ջիվանու երգերը սերունդներ են դաստիարակել բարության, բարոյականության, սիրո և կարեկցանքի ոգով։ Կյանքիս մեջ ես վատություն տեսած չեմ, ինձ հարգել է միշտ պատվական Թիֆլիսը։ Արդեն 70-ականներին երիտասարդ Ջիվանին համբավավոր աշուղ էր համարվում բովանդակ Անդրկովկասում։ Այդ ժամանակ նա հաստատվել էր Թիֆլիսում և իր խմբով ժամանակ առ ժամանակ շրջագայում էր Անդրկովկասյան մարզերի մեծ ու փոքր բնակավայրերում։ Ամենուր մարդիկ մեծ ջերմությամբ էին դիմավորում նրան և պատվում իր անզուգական կատարումների համար։ Ջիվանուն հատկապես սիրում էին Թիֆլիսում, ուր Կարապետ Սանոյանի սրճարանում կազմակերպող նրա ելույթներին գտնվելու համար տեղացի հայերը, վրացիներն ու թուրքերը միջոցներ չէին խնայում, և սակայն նրան ավելի շատ էր ձգում Ալեք Պոլը, որը հնիպես աշուղական կենտրոնի համբավուն էր Ռուսահայաստանում և համապատասխան ճաշակի տեր լսարան։ Ջիվանին առաջին իսկ առիթն ընձեռվելուն պես թողեց Թիֆլիսը և ժամանեց Ալեք Պոլ։ Այստեղ նրան ընդունեցին մեծ խանդավառությամբ։ Բավական է նշել, որ այն նույն Հովհաննես Տալյանը, ում սրճարանում շատ տարիներ առաջ իր կյանքի Անդրանիկ ելույթն ունեցավ այն ժամանակ դեռ պատանի սերով բեն, այժմ համաձայնեց աշուղին կնության տալ իր դստերը աշխենին։ Ամուսնությունը կայացավ
1872 թվականին Դիվանին աշխենից ունեցավ 6 զավակ, 2 աղջիկ, Արաքսիային ու Հրիպսիմեին, եւ 4 որդի՝ Գարեգինին, Գուրգենին, Պարուիդին եւ Լևոնին։ Հետագայում որդիները բոլորն էլ նշանավոր մարդիկ պիտի դառնային, հատկապես Գարեգինը, ով հայկական սովետական սոցիալիստական հանրապետության արվեստի վաստակավոր գործիչ էր, գրականագետ, արվեստաբան, պրոֆեսոր։ Հենց նա էր լինելու իր հանճարեղոր առաջին կենսագիրներից մեկն ու նրա արվեստի վերլուծաբանը։ Երկը առանց եղանակի ունայնը, եղանակը առանց երկի լոկ ձայնը, երկը եղանակով գործը կլայնը, եղանակն էլ պարտական է լավ երկին։ Ալեքպոլի աշուղները, չնայած ջիվանու երիտասարդությանը, գրեթե անմիջապես ընդունեցին նրա առաջնությունը իրենց շարքերում։ Դրա համար կային բոլոր նախադրյալները։ Ջիվանին առաջինն էր, ով ազատեց աշուղական լեզուն պաչուճանքներից և օտարացին բարերից։ Նաև մի կողմն է թե արևելյան ավանդական մեղեդիներն ու իր երկի համար մշակումներ արեց օգտվելով հայկական ժողովրդական և հոգևոր երաժշտությունից, նաև դասական եվրոպական երաժշտ արվեստից։ Նա առաջինն էր նաև, ով կատեգորիկ հրաժարվեց արաբերեն, ֆարսերեն ու թուրքերեն սիրավեպեր գրելուց։ Փոխարենը խորամուխ եղավ գրափարագիր տաղերի մեջ ու յուրացնելով հայ դասական տաղաչապության ձևերը, սինթեզեց դրանք աշխարհաբարին, այդպիսով ստեղծելով հայկական նոր աշուղական դպրոցի հիմքերը։ Մինչև վերջերս մշտապես գործածվում էր այն գաղափարը, որ Ջիվանուց մեզ հասել են 700-800 ստեղծագործումներ, սակայն մոտ 2 տասնամյակ և ավելի առաջ, երբ ես ավարտեցի կոնսերվատորիան և մեկ ընդմիշտ կողմնորոշվեցի զբաղվել աշուղական արվեստով և մտա Չարենցի անվան գրականության արվեստի թանգարան, ուսումնասիրեցի ոչ միայն Ջիվանու արխիվը, այլ նաև հայ աշուղների, Գարեգին Լևոնյանի ու շատ-շատերի, Շարատալյանի, և եկա մի լուրջ եզրակացության, որ եթե մեկը ցանկանում է խորամուխ լինել հայ աշուղական արվեստի մեջ, ապա ուսումնասիրելով Ջիվանու արվեստը, իր համար ամեն ինչ պարզաբանած կլինի, որովհետև Ջիվանին իր մեջ ներառեց ողջ աշուղական արվեստը իր հնարանքներով, իր կանոններով, ձևերով, տաղաչափական կառուցվածքներով, ընդհուպ երաժշտամտածողությամբ։ Նորարարությունների, ինչպես նաև ժողովրդի մեջ տարածված աննախադեպ համբավի համար Շիրակի ավակ ու երիտասարդ սերունդները ներկայացնող աշուղները անվերապահորեն ու միահամուր Ջիվանուն կնքեցին ուստաբաշի կոչումով, այսինքն վարպետ աշուղների ավակ, աշուղների մեծամեծ։ Դա մեծ պատիվ էր և միևնույն ժամանակ հսկայական պատասխանատվություն, և Ջիվանին այդ կոչմանը արժանանալով արդարացրեց բոլորի սպասումները։ Նա գլխավորեց իր արհեստակիցներից կազմված նորաստեղծ միությունը, յուրատեսակ մի համքարություն, որի նպատակն էր գուսանական արվեստը որոշակի ուղղության վրա դնելն ու ներքին կանոնադրություն մշակելը։ Այդ միավորումը պայքար սկսեց հայ աշուղների միջավայրում տարածված օտարամոլության և հայկական ավանդական երկարվեստի աղավաղումների դեմ։ Իր հիմնադրած միության ներուժն օգտագործելով, Ջիվանին նախաձեռնեց նաև առաջին հայկական աշուղական դպրոցի ստեղծումը, որն ինքնին աննախադեպ երևույթ էր հայության միջավայրում։ Այդ դպրոցում Ջիվանին անձամբ էր դասավանդում նորեկներին, հաճախ նաև փորձված զուսաններին, սովորեցնում էր նրանց նվագել ջութակ ու քյաման, տաղաչապության դասընթացներ էր տալիս, ինչպես նաև ուսուցանում էր խոսքն ու մեղեդին միմյանց ներդաշնակելու դժվարին արվեստը։ Այդ դպրոցը հսկայական դեր էր ունենալու հայկական աշուղական արվեստը դասականացնելու և սերնդներին անաղարտ փոխանցելու գործում։ Եթե չլիներ Սայաթնովան, չէր լինի նաև Ջիվանին, չէր լինի նաև Հավասին, չէր լինի նաև ընդհուպ մինչև Աշոտը, Շեհամը և մյուսները։
Ուստի եւ Սայաթնովայի մեծությունը այստեղ կայանում է դրանում։ Ուրեմն Սայաթնովան առաջին հայալեզու հայագիր աշուղն է, որից հետո Ջիվանին, մեր մեծը, որի առաջ մենք խոնարհվում ենք, կարողացավ հայալեզու աշուղական արվեստը դարձնել ազգային արվեստ, ազգային սեփականություն։ Եթե Սայաթնովան իր խաղերի մեջ ներկայանում է որպես հայ բանաստեղծ, հայ գուսան, հայ աշուղ, նշելով իր հայկական ծագումը, Սայաթնովան ինքը հայ է, իր հավատին ամուր կանգնած եւ բազմաթիվ դրվագներ է բերում աստվածաշնչից, հայ պատմությունից եւ այլն, Ջիվանին ինքը ամբողջովին ներծծված էր հայ կյանքով, անգամ հայ ազատագրական շարժումների ոգով, եւ իսկապես ինքը աշուղական գուսանական արվեստը դարձրեց ազգային արվեստ։ 1880-ականներն ու 90-ականները հայկական աշուղական երկարվեստում նշանավորվեցին Ջիվանու հեղինակության նոր թռիչքով։ Իրավի այդ ժամանակներում հայ իրականության մեջ չկար մեկ այլ մարդ՝ գրող, նկարիչ, դերասան, հասարակական գործիչ կամ բանաստեղծ, որ Ջիվանու չափ ժողովրդականություն վայելեր։ Նրա անունը բարի բուն իմաստով թնդում էր քաղաքներում ու գյուղերում։ Նրա երգերը մարդիկ իրար էին փոխանցում ձեռագրերով ու բերնեբերան։ Ջիվանու ամեն մի նոր ստեղծագործություն, ինչ որ մեկից լսելն ու անգիրանելը, արդեն մեծ բարեբախտություն էր, իսկ անձամբ նրան տեսնելն ու լսելը մեծ պարգև։ Համընդհանուր ճանաչումը նավաստակել էր իր արվեստում շոշափվող հարցադրումների շրջանակի լայնության շնորհիվ։ Շրջանակ, որը հավասարապես ներառում էր հասարակության, ազգի և անհատի կյանքի բոլոր ոլորտները՝ սեր, ընտանեկան երջանկություն, եղբայրություն, հայրենասիրություն, բնության գովք, սոցիալական անարդարության խարազանում, անբարոյականության դատապետում։ Ջիվանու արվեստը, ասես խրատների, խորհուրդների ու սպեղանու հսկայական մի շտեմարան լիներ, որից յուրաքանչյուր ոք, ով կցանկանար, կարող էր պատասխան գտնել իրեն հուզող հարցերին, նաև լսել իրեն համակած զգացմունքների արձագանքը։ Ջիվանին կարծես հորդառատ ու պաղ մի աղբյուր լիներ, որիդ կենսատու ուժով հագեցնում էր դժվարին ճանապարից ու գիզի չարևից հոգնած ամեն մի անցորդի ծարավը։ Կենսատու աղբյուր, հենց այդպես էին բնութագրում նրա անձը ժամանակակիցները, և այդպիսին նա պիտի տպավորվեր ու մնար հայ ժողովրդի հիշողության մեջ։ Աշուխ Ջիվանին իր խմբով անընդհատ շրջագայությունների մեջ էր. Հյուսիսային Կովկաս, Ղրիմ, Դոնի Ռոստով, հրավերներն այնքան շատ էին, որ նա չէր հասցնում բավարարել իր արվեստի 100 հազարավոր երկրպագուներին։ 1895 թվականին նա ընտանիքով վերջնականապես տեղափոխվեց Թիֆլիս, որը հայ հասարակական ու մշակութային կյանքի կենտրոնն էր և որում գտնվում էր նրա ամենամեծ լսարանը։ Ալեքպոլի պես Թիֆլիսն էլ մեծ ուրախությամբ ընդունեց Ջիվանում, սակայն, ինչպես ինքը համոզվելու էր հետո, ճոխ, աշխույժ ու շվայտայիտ քաղաքը արվեստագետների համար միայն արտակուստ էր դրախտի նմանվում, բայց իրականում սպառում էր նրան շնորը, վայելում այն, հագուրտ տալիս իր զվարճասիրությանը և ապա ոտնակոխ անում նրանց անձն ու արժանապատվությունը։ Չնայած իր զնյութական ծանր վիճակին, որը ի միջայլոց երբեք կյանքի ընթացքում չէր լքել Ջիվանուն, աշուղը սկզնապես ջերմընդունելություն գտավ Թիֆլիսայի գործիչների միջավայրում։ Հատկապես մեծ իրադարձություն էր նրա ցանոթությունը առաջադեմ հայ բանաստեղծների ու գրողների՝ Ղազարոս Աղայանի, Հովհաննես Թումանյանի, Ավետիք Իսահակյանի և այլոց հետ, ովքեր շուտով դարձան աշուղի ընկերներն ու նրա երկարվեստի ջերմ երկրպագուները։ Թումանյանի կազմակերպած գրական քննարկումներին և ճաշկերույթներին Ջիվանին ներկա էր լինում միշտ, և այդուհետ հնարավոր չէր պատկերացնել մի հավաքույթ, որում նա բոլորի խնդրանքով չկատարեր իր կամ ուրիշ աշուղների ստեղծագործություններից մի քանիսը։ Հենց նման հավաքույթներից մեկի ժամանակ էլ, ըստ շրջանառվող մի լեգենդի, ծնվեց Ջիվանու ստեղծագործական գագաթներից մեկը՝ «Քանքարավոր ընկեր» երգը, իբր Ավետիք Իսահակյանը գինովցած կեսկատակ կես լուրջ ասել էր Ջիվանուն, թե աշուղը բանաստեղծ չէ, քանզի իսկական բանաստեղծությունը վեր է ինքնուս աշուղների գրվածքներից։ Այնժամ Ջիվանին որպես պատասխան հենց տեղում, նույն րոպեին հնարել ու երգել էր ընկերոջ համար իր գլուխ գործոցը։ Ես խսիր եմ գործում, դու անտիր
Եվ իսկապես, ով, եթե ոչ Ջիվանին, այդ համեստագույն, բայց եւ տաղանդավոր մարդը, իրավունք ուներ ասելու, որ իր արվեստը իրավունք ունի ապրելու այնպիսի հզոր քանքարավորների գրականության կողքին, ինչպիսիք Իսահակյանն է, Թումանյանը։ Իսկ իրականում Ջիվանու արվեստը ոչ միայն ապրեց նրանց կողքին, այլև չստվերվեց նրանցից, չխամրեց նրանց փայլի տակ, այլ շողշողաց իրան կրկնելի ցոլքով, իրան նման հմայքով։ Խելքի աշեցեք, ձախորդ օրերը, Ջիվանու այս և ուրիշ շատ երգեր, բովանդակ հայ գրականության ընտրանու գոհարները դարձան, դրանց անապակու պարզ հայերենին, դրանց ոգեղենությանը, հմայքին ու իմաստնությանը կարող էր նախանձել ցանկացած հայ բանաստեղծ, և զուր չէր, որ ինքը Մեծեն Թումանյանը համարում էր Ջիվանուն իր ժամանակի հայ գրականության ամենաերևելի դեմքերից մեկը։ Ի տարբերություն Սահակնովայի, Ջիվանին շատ ավելի կոնկրետ արձագանքեց երկրում տեղի ունեցող անցուդարձերին։ Ես իմ խոսքի մեջ ասացի, որ նա նույնիսկ հայ ազատագրական Արևմտյան Հայաստանում տեղի ունեցող շարժումների ջերմ այսպես արձագանքողն էր, և այդ իմաստով էլ հենց նա իսկապես դարձավ ազգային հայ աշուղ, և աշուղական արվեստը բարձրացրեց ահա ազգային արժեքների մակարդակին, և ստեղծեց իսկապես բարձրագույն ազգային արժեքներ։ Այդ իմաստով պիտի գնահատել նրան որպես մեր առաջին, կարծում եմ թե ամենամեծ ազգային հայ աշուղը։ Ազատ, ուրախ նվագելուն չի հրաման, հայոց երգիչ, ձայնդ խեղտված ու լեզուդ կարճ, դու ամբերան հայոց երգիչ։ 1900-ական թվականները աշուղ Ջիվանու կյանքի ամենադժվարին տարիներն էին, որոնցում ճաշակած դառնությունները իր համար համեմատելի էին միայն մանկության ժամանակ ունեցած ծանր ապրումների հետ։ Աշուղը, որի նվիրվածությունը հայրենիքի գաղափարին հայտնի էր բոլորին, ինքը հայտնվեց ցարական իշխանությունների ուշադրության կենտրոնում։ Ջիվանու պարտքն էր իր քաղաքացիական դիրքորոշումով սատարել արևմտահայության ազատագրական շարժման զարթոնքին և արձագանքել այդ շարժմանը իր հայրենասիրական երգերով։ Սակայն գրաքննությունը չափից ավելի ջանասիրություն տեսավ նրա ստեղծագործություններում, որոնք իբր ցարիզմի դեմ ատելություն էին սերմանում հայության մեջ։ Աշուղին արգելվեց հանդես գալ նման բովանդակությամբ երգերով։ Նա անտեսեց արգելքը, և ավելին, մի առիթով հանդգնեց Կովկասի փոխարքա իշխան Գորիցինին անվանել Գայլացին։ Այդ բանից հետո նրա հանդեպ սկսվեց իսկական հալածանքը։ Ջիվանուն ամենուր հետևում էին ոստիկանության գործակալները, հետապնդում էին, սպառնում էին Սիբիր տարագրությամբ կամ սպանությամբ։ Մի քանի անգամ նույնիսկ արգրավել էին նրա ջութակը, միակ զենքը անիրավության դեմ պայքարում։ Հրապարակային ելույթների մասին այդուհետ խոսք լինել չէր կարող, որովհետև բոլորին կատեգորիկ արգելված էր բեմ ու լսարան տրամադրել այդ մարդուն։ Մտերիմների շատերը խուսափում էին նույնիսկ բարևել նրան, վախենալով, որ իրենց էլ կհալածեն։ Բարոյական ու նյութական ծանր ճգնաժամը, որ ապրեց Ջիվանին, անտանելի էր։ Բոլորիս հասկանալի է, որ Ջիվանին ապրեց մի դարաշրջանում, երբ մեր ժողովուրդը զրկված էր պետականությունից և ցարական բարքերը իրենց խորը ազդեցությունն ու դաջվածքն էին թողնում նաև հայ ստեղծագործողների ստեղծագործության վրա, այսինքն շատ հաճախ նրանք դիմում էին այլաբանության, փոխանցելու, արտահայտելու իրենց ազգայնական, չասենք, բայց այն մտահոգ գաղափարները, որոնք վերաբերում էին ազգի ճակատագրին։ Այդպիսիք շատ են նաև աշուղ Ջիվանու մոտ, հենց նրա հանրահայտ «Խելքի աշեցեք» երգը, որը անշուշտ գրված է բոլոր ժամանակների համար ոչ միայն ցարական կարգերում ապրող ժողովրդի կամ ժողովուրդների, այլ բոլոր ժամանակներում մարդկության բոլոր դրսևորումների, թե տարածքային, թե ժամանակային առումով։ Որովհետև այն, ինչ նա փոխանցում է այդ երգի միջոցով, վերաբերում է մարդկային հարաբերությանը,
որը համարյա թե անփոփոխ է բոլոր ժամանակների համար։ Քանի ողջես դառնություն է բաժինդ, երբ մահացար կքաղցրանաս ջիվանին։ Իսկապես իրունի ճունի դրա առողջական վիճակը, որ առանց այդ էլ վարվող չէր, իշխանությունների սանձազերծած հալածանքներին զուգահեռ սկսեց օրստորե վատանալ։ Արատաձեռն ջիվանին, ով մշտապես կքած էր պարտքերի տակ, բայց եւ երբեք չէր զլացել իր գրպանի վերջին պարունակությունը բաժին հանել կարիքավորներին ու սովյաններին, ով իր բազում բարեգործական ելույթներով գումար էր հանգանակում որբանոցներին, հիվանդատաներին ու փախստականներին, այժմ հայտնվել էր մի այնպիսի կացության մեջ, որ անկարող էր նույնիսկ ցամաքած գնել ընտանիքի համար, ուր մնաց թե բուժվելու դեղ։ Մտերիմ ընկերներն էլ, Թումանյանը, Իսահակյանը, իրպես հալածյալների կարգավիճակում էին ու նույնիսկ կալանավորվել էին, այլապես նրանց օգնությունը չէր ուշանա։ Բայց շատերն էլ, որ առաջ մշտապես իր կողքին էին և հպարտանում էին համբավավոր աշուղի հետ ունեցած մտերմությամբ, այժմ երես էին թեքել նրանից և չէին ուզում ճանաչել։ Իր ողջ կյանքի ընթացքում մեծ աշուղը բազում առիթներ է ունեցել դատապարտելու իր հայրենակիցներին գնամեռի արի սիրեմ արատավոր սովորույթի համար, և աչքի դեմ ունենալով բազմաթիվ օրինակներ տեսակետ էր պաշտպանել, թե անհրաժեշտ է անձնազող ու անկաշար ժողովրդական գործիչներին հարգել, գնահատել ու խրախուսել նրանց կյանքի օրոք, երբ նրանք ստեղծագործելու համար ջերմ ու հոգատար վերաբերվունքի, ոգևորության և խրախուսանքի կարիք ունեն։ Կենդանի մարդուն է արժան պատիվ, հարգանք, շքանշան, մեռած մարդու համար արձան, եղած չեղած մեկ հաշիվ է։ Մեծ աշուղը չէր կարող ենթադրել, որ իր ծաղրած արատավոր սովորույթը այդքան ուժեղ ու հարատև էր արմատավորված հայության մեջ, քան զինայինքը մեկը դարձավ այն տարաբախտներից, ում նեղության պահին օգնության ձեռք չմեկնեց ոչ ոք, բայց մահվանից հետո ամենուր տարածվեց նրա անվան գովքն ու փառաբանումը։ Մոտ կես դար շարունակ իր ժողովրդին ոգևորող, նրա վիշտն ու ուրախությունը, նրա խոհերն ու երազանքները իր երգով հավերժացնող աշուխ ջիվանին, իր վախճանը կնքեց անօգնական, նյութական ու բարոյական ծանրագույն կացության մեջ, երկարատև ու մաշող հիվանդությունից հետո 1909 թվականի փետրվարի 24-ին Թիֆլիսում։ Նրա թաղման կապակցությամբ մշակ թերթը տպագրեց հայ հասարակությանն ուղված հետևյալ հայտարարությունը. «Հիվանդ ժամանակ, զուրկ լինելով նյութական օգնությունից, այժմ որ մեռել է, նույնքան դժվար դրության մեջ է ընկնում նրա թաղման գործը. Պակասում է հայ գործչի թաղելու միջոց. Հրավիրում եմ օգնության գալ և դիակը գոնե հողին հանձնելու տխուր գործին նպաստել»։ Այս հայտարարությունը, որ շարադրված էր նման սրտառուչ կերպով ու կարեկցանք հայցող տոնով, գուցե այն օրերին շարժել էր հայ պատվարժան պարոնների գութը, սակայն ավելի ճիշտ կլիներ, եթե ապտակի պես նրանց քնած արժանապատվությունը շարժեր, քանզի հայ հասարակության լուրթ թողտվությամբ այդպիսի վախճանի արժանացավ մի զարմանահրաշանց, ով պարտական չմնաց իր պաշտած ժողովրդին, իր հոգու գանձերը լիաբուրըն տվեց նրան, դարձավ նրա անբաժան ուղեկիցն ու ընկերը ուրախության ու վշտի պահերին, պայքարի ու հաղթանակի մեջ։ Հենց այդպես ապրեց իր կյանքը Սերովբե Ստեփանի Լևոնյանը, նույն ինքը հանճարեղ աշուխ ջիվանին։ Մեր ժողովուրդը մեծեր շատ է տվել, և այսպիսի ժողովրդի մշակութային կյանքի մեջ մեծ կայանալը շատ բարդ խնդիր է, սակայն այն վիճակված էր ջիվանուն, նախասենք, մի պարզ աշուղի, բայց այդ պարզության մեջ անհասանելի խորքեր կան և ամենահեռուները թրչող տիեզերք, և ջիվանին կայացավ իբրև մեծություն ոչ միայն աշուղ, երկիչ, երկահան, այլ այս գեղեցիկ ճանապարով նա իրեն դրսևորեց իբրև մեր ժողովրդի կյանքով, անցյալով, այդ անցյալի տառապանքով անցած
եւ մեր ժողովրդի լուսեղեն ապագան տեսնող ու նշմարող մարգար է եւ իմ փափագն է որ մեր ժողովուրդը ճանաչի ջիվանուն եւ առաջնորդվի նրա մարգարեությամբ Ջիվանին ունի մի շատ նշանավոր ստեղծագործություն, որ բոլորիս քաջ հայտնի է Ձախորդ Օրերակուգանու կերտան, դա մեր ժողովրդի լավատեսության լավագույն դրսևորումներից մեկն է, որ իսկապես Ձախորդ Օրերակուգանու կերտան։ Այսօր էլ, սիրելիներ, մենք գտնվում ենք Ձախորդ Օրերի մեջ, տաբեր բնույթի եւ քաղաքական եւ տնտեսական եւ այլն եւ այլն, եւ այսօր էլ Ջիվանին մեզ օգնում է, նա մեր ժամանակակիցն է այսօր, օգնում է ասելով որ Ձախորդ Օրերը իսկապես Կուգանու կերտան եւ այդ նույն բանաստեղծության մեջ նա ասում է երկիրը ուսյալ զավակին է փայփայում մոր պես այսօր ես կարծում եմ երկիրը ուսյալ զավակին այնքան էլ չի փայփայում մոր պես ես կուզեի այսօր արձագանքելով մեր Ջիվանուն այս մեր հաղորդման ծիրի մեջ խնդրել մեր երկրին, մեր երկրի տերերին, որ իսկապես հետևելով մեր այս մեծ հանճարին, իր ուսյալ զավակներին փայփայի որպես, որ նրանք չթողնեն ու չգնան արդ երկիր, չգնան Ամերիկա, չգնան Ռուսաստան, Եվրոպա, չհարստացնեն ուրիշի մշակույթը, այլ զարգացնեն այն մշակույթը, որ ստեղծվեց Սայատնովայի, Ջիվանու և նրանց հետմարտների միջոցով։ Իղ ձերս կատարվեր, պարտքերս տայի, ոչ մի մարդու պարտական չմնայի, անհետ չկորչեի մահիցս հետո, վրաս նշան մեկ քար ես ունենայի, աշուղ Ջիվանին։